Tarek, Remkes, ես տալիս եմ ռիմային։ Գույն լսումների ժամանակ, երբ երգում էի, երգի կեսից արդեն մի բան մտածում էի, որ ոչ մի ժուրի այլևս չի պտտվի, բայց վերջին պահին պտտվեց Արմեն Մարտիրոսյանը, որի համար շատ ուրախ եմ, քանի որ երազում էի լինեի նրա դեմում։ Ես նկատեցի իրեն ամենին, ամենա առաջինը ձայնի տեմբրը ինձ հրապուրեց, հետո երբ որ հենց բեմի վրա ինքը խոստովանեց, որ հենց նոր է սկսել լուրջ ոկալով զբաղվել, ես հասկացա, որ բավականին աշխատանք ունեմ փորձերի ժամանակ, դա ամիջապես առաջին փորձի ժամանակ երևաց։ Վերջապես հաղթահարեցինք ուր լսումների այդ դաժան փուլը և այժմ գտնվում ենք Մենամարտ փուլում։ Ինձ շրջվեց մայեստրո Արմեն Մարտիրոսյանը, որի համար շատ ուրախ եմ։ Շատ լավ ականջ, ռիթմի զգացողություն, ամեն ինչ կա, ամիջապես ընդրվում է, ինչ որ ցույց եմ տալիս, ինչ որ չի ստացվում, շատ շուտ ինքը մեթոդներ է գտնում, ինչպես անի, որ հաջորդ անգամ խնդիրը լուծված լինի։ Մենամարտ փուլում երգելու ենք Katy Perry Unconditionally երգը։ Երգչուն առաջարկեց Պարոն Մարտիրոսյանը, երգ ընտրեցինք ես եւ Նարեկը։ Երգելու եմ Ռիմա Ֆարսյանի հետ, շատ բարի, շատ դրական մարդ, որ ամբողջ ընթացքում իմ կողքինա ու օգնում է, ես նույնպես օգնում եմ նրան։ Երգելու եմ շատ տաղանդավոր մի տղայի, Նարեկ Ներսիսյանի հետ, ում հետ արդեն հասրել եմ շատ մտերմանալ։ Ես անդադ զարմանում եմ, թե ինչպես կարող է փոքրիկ նուրբ մարմնում այդքան հզոր ձայն լինի ու հզոր էներգետիկա։ Որոշել ենք, որ մեր դուետը լինելու է լավագույններից մեկը եւ փորձելու ենք ամեն ճանել, որպեսզի մարզիչներից մեկը մեզ թողի նախագծում։ Հաջողություն եմ մաղթում ինձ եւ Նարեկին, ինչպես եւ նաեւ Արմեն Մարտիրոսյանի մյուս բոլոր մասնակիցներին։ Իրենց արդեն իսկ կենթանի ելույթի ժամանակ ես ցանկանում եմ այդ պահին աչքերս փակել եւ որոշել, թե ում եմ ազդացնում։ Մենամարտի ռինգում են Նարեկ Ներսիսյան եւ Ռիմա Ֆարսյան։ Մենամարտը սկսված է։ Close, oh dear, I almost see what's really on the inside. All your insecurities, all dirty laundry, never made me blink one time. Unconditional. Just let it begin.
to be truly free. Սիսյան եւ Ռիմա Փարսյան։ Բրավո, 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 բրավո։ Ինձ հետաքրքիր է, թե ինչ է մտածում ժյուրին, Հայկո։ Չգիտեմ ինչից սկսեմ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմեն Մարտիրոսյանից, որովհետեւ հենց առաջին գործիքավորումից զգացվեց, որ մայեստրոն լավ խառնվել է այս գործին։ Կուզենամ ասեմ, Նարեկը երևի ինչ-որ տենց նոր Բիբերը հայտնվում Երևանում, չեմ հասկանում էլ, երիտասարդ աղջիկները պիտի քեզ արդեն սկսեն ուշադրություն դարձնել, որովհետև դու ինչ-որ հայտ ես ներկայացնում, ու քո պոզիտիվ էներգետիկայով նաև այսօր ցույց տվեցիր բեմի վրա։ Շնորհակալություն։ Ռիմա ջան, ես ուզում եմ քեզ ասել, ես քեզ իմ համար բացահայտեցի, դու ինձ համար պրոֆեսիոնալ երգչուհի ես, ու իմացիր մի բան, ես չգիտեի, որ դու մայեստրոյի մոտ կաս, դու իմացիր, որ ես որպես մարզիչ կապ չունի, որ Արմեն Մարտիրոսյանի թվում ես, ես այս քո ելույթից հետո սկսում եմ քեզ երկրպագել եւ կանեմ ամեն ինչ, որ դու հասնես ամենայն դեպս մինչեւ վերջ։ Բրավո քեզ քո հիանալի կատարման համար, բրավո, բրավո, բրավո։ Շնորհակալություն Հայկո։ Ինչը մեր մյուս մարշին լսելը, ասեմ, որ Նարեկ Ներսիսյանը սովորում է հեռուստա օպերատորական բաժնում։ Ոնց էտ էլ Նարեկ, հիմա դու երկիչ ես դառնալու, թե օպերատոր։ Երևի երկիչ։ Երևի երկիչ։ Լսենք, թե ինչ կարծիք ունի Եվարի վասը։ Мне кажется, то, что немножко ущемлены были права Нарека сегодня. Ничего из того, что было на слепых прослушиваниях, я сегодня не увидела, потому что ты не смог себя проявить в этой песне. Понимаешь? Я лично свое предпочтение отдаю тебе. Спасибо. Калцин Сона. Նարեկ, մի քիչ բան նոմ ասել, ու քեզ ինչ աղմով։ Քո պրոբլեման չի, որտև դեռ տարիքդ, ցավոք սրտի, աղջիկների մեր մոտ չկա այդ պրոբլեման։ Դեռ ունեստեղ այդ մուտացիոն պիրիոդը չի բրծե քո։ Այդ քեզ ես եմ ասում։ Հասկացա՞ր։ Խնդրում եմ, պահպանիր, որ հանկարծ չլինի այն չեպեն, որը որտև էներգետիկայով Վիբեր չեմ ուսում, ուզում եմ մեր Նարեկը լինես այս երկրում, որտեվ նենց էներգետիկա ունես, բեմը այդ օպերատորն է, անկապ չես սովորում, այդ էլ է պետք գալու, որտեվ պետք է, որտեվ աշխատում ես, դու զգում ես բեմը, ու այս պակալենյայի համար, այս նոր սերունդի համար, որ ընկճված են, որ չեն կարում արտահայտվեն այն ինչ որ ուզում ենք, ու Կեթի Պերի սենց նոր ձևով, սենց arrangement-ով էս ամեն ինչը այնքան իմ դուրս եկավ, ինչ վերաբերվում է Ռիմային, իհարկե դու արդեն պատրաստ երջու ես, պրոստը քեզ պետք է պրակտիկա, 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 որ ու նոր երգեր։ Շնորհակալություն եւ ի վերջո լսենք Մարսչին, Արմեն Մարտիրոսյան։ Ուրեմն միանգամից եկեք Նարեկի թեմայով պատասխանեմ իմ սիրելի գոհեգաներին, Նարեկը իրոք շատ լավ երգեց գույր լսումներին, քանի որ նրանք գույր են, ես պատտվեցի, բայց հենց որ հայտնվեց փորձասենյակում, մենք բոլորս առաջինը ինքը Նարեկը տեսանք, պրոբլեմ։ Հիմա դու մի քայլ առաջ ես, հիմա ուժեղ ես։ Դե հիմա քո, հիմա վերջի քո փորձությունն է այս պահին։ Մի հատ մոտեցի Ռիմային ու շնորհավորի, որ ինքը մնում է թիմում։ Ռիմա Փարսյանը մնում է, ես շալնա
Հավաքում է Հայաստանի ձայնը նախագիծը։ Ծափարությունները հնչում են առավել բարձր ռիմայի համար։ Ես չգիտեմ, սա մուտացիոն շրջան է, թե ոչ, բայց որ հաջողության շրջան է, դա հաստատ, քանի որ դուք կանգնացես այս բեմահարթակում և Armenia TV-ի եթերում, Նարեկ, ու ունեցար հրաշալի ելույթ, եկեք ծափարենք Նարեկին և լսենք քոխոսքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլոր մարդկանց, ովքեր որ այս պահին ստեղ են, հատկապես մեր ժյուրի անդամներին և այս հրաշք նվագախմբին, որովհետև այս մի մեծ փորձություն էր իմ համար ու ես, որ այս պահին ստեղ կանգնած եմ, դրանով հպարտ եմ իրոք շատ ու շնորհակալ եմ բոլոր ժյուրիներին, բոլոր երկրպագող խմբերին, ընկերներին։ Այս նախագծում ունեցա 40 ընկեր, ովքեր անցել են ու հետ կարողացա շփվեմ, ընկերություն անեմ ու հպարտ եմ ինձանով, որ այս պահին ստեղ կանգնած եմ։